Շինարարություն, Արթուր Ալեքսանյանի մարզադպրոց 49 միլիարդ դրամ արժողությամբ վերջապես Գյումրին կունենա մրցակցային մարզահամալիր եւ այդ փառայեղ ավանդույթներով քաղաքը կարողանա շատ բարձրակարգ, օրինակ Եվրոպայի առաջնություն ընդունել տարբեր մարզաձևերից։ 10 մարզաձևերի ներկայացուցիչներ կարողանան մարզվել այդ մարզադպրոցում։ Սիմոն Մարտիրոսյանի ծանրամարտի մարզադպրոցի կառուցումը մոտ 900 միլիոն դրամ արժողությամբ, դա այս տարի կավարտվի։ Արթուր Ալեքսանյանի մարզադպրոցը 2024 թվականին կավարտվի։ Մարզիկներին պատանի երիտասարդներ, մեծահասակներ, նրանց անձնական մարզիչներին, հավաքականների մարզիչներին ցույց տված արդյունքների համար վճարները 157 միլիոնից դարձավ 652 միլիոն, գրեթե 4 անգամ ավելացավ։ Վիտամիններ, հավելումներ չեր տրամադրվում, 40 միլիոն դրամ դա ավելացավ։ Կառուցվեց առողջապահության նախարարության հետ կլինիկա սպորտային, որը հիմա կառավարության որոշման է տանում առողջապահության նախարարությունը, եւ շուտով այնտեղ իհարկե մենք այս ընթացքում էլ անվճար ամենաուժեղ մարզիկներին բուժողություն ցույց տվել ենք, բայց բոլորին կվերաբերի, բոլոր հավաքականների մարզիկներին, եւ կկարողանան բուժողություն ստանալ, չգիտեմ, այնտեղ վիրահատություններ անգամ եւ այս կարգի բաներ։ Անցած տարի վերջապես վերադարձրինք Հայաստանը մրցումների աշխարհի քարտեզ, անցած տարի ձեռք բերվեց այս տարի բրոնզկամարտի առաջնությունն անցկացնելու իրավունքը, եւ բառացիորեն 2 ամիս հետո Երևանը կընդունի Եվրոպայի ուժեղագույն բրոնզկամարտիկներին, այս կարգի մրցաշար անգամ խորհրդային Հայաստանը չի ընդունել։ Ադապտիվ սպորտում 9 միլիոն դրամ էր հատկացնում պետությունը, այդ գումարը դարձել է 112 միլիոն դրամ, շուտով ադապտիվ կենտրոն կունենանք, նաև բարձրագույն վարպետության դպրոցի ստեղծման նախագիծն է քննարկվում։ Տարին շատ հետաքրքիր էր միջազգային համագործակցության խթանման առումով։ Հայաստանում մասնավորապես անցկացվել է 2 կարևոր միջոցառում, մեկը ԱՊՀ կրթության խորհրդի նիստն էր, որը ես էի նախագահում, այսինքն Հայաստանն էր մեր երկիրն էր նախագահում, նաև ԱՊՀ երիտասարդական խորհրդի նիստը, 100 գաղափար ԱՊՀ-ի համար միջազգային մրցաշարի եզրափակիչ փուլը։ Կուզեի առանձնացնել մի շարք միջազգային կարևոր կոնվենցիաներ, որ մենք անցյալ տարի ստորագրել և վավերացրեցինք, մասնավորապես ԱՊՀ ցանցային համասանը, որին արդեն վավերացրեցինք, բարձրագույն որակավորումների փող ճանաչման միջազգային կոնվենցիան, նաև իհարկե Հորիզոն Եվրոպա շրջանակային ծրագրի Եվրոպական միության հետ, որը եկավ փոխարինելու Հորիզոն 2020-ին, և մեր գիտնականների համար հնարավորություն կտա ընդգրկվել Եվրոպական մեծ գիտահետազոտական տարածքում։ Կուզեի ասել, որ տարին նաև շատ կարևոր էր երկկողմ համագործակցությունների զարգացման առումով մի շարք երկրների հետ ստորագրեցինք համաձայնագրեր սպորտի, մշակույթի, երբեմն նաև միասին կրթության, գիտության և նաև երիտասարդության ոլորտում համագործակցության առումով զարգացման գործընկերների հետ մի շարք նախաձեռնություններ ենք իրականացրել, շատ մեծ և փոքր, երկուսը, որ շատ կուզեի մեր լսարանին ներկայացնել, մեկը դա գործընկերություն հանուն կրթության Global Partnership for Education, այդ ծրագրին մեր անդամակցությունն էր, որի միջոցով շուրջ 500,000 դոլարի ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ ծրագրեր են արվում կրթության ոլորտում, հանրակրթության ոլորտում հետազոտություններ, մյուսը նաև նորից հանրակրթության ոլորտում հեռավար ուսուցման նոր հարթակի ստեղծումներ, որի բացում անելու ենք վաղը։ Նշեմ, երիտասարդության ոլորտում բազմապիսի դրամաշնորային ծրագրեր են արվել և մասնավորապես 5 տեղում ուժեղացվել են կենտրոնները կամ հիմնվել են մարզային երիտասարդական կենտրոններ, դրանցից մեկը Վանաձորի լոֆտն է, որի բացումը կլինի մյուս ամիս, և նաև այս տարի 2 երիտասարդական կենտրոնի ստեղծման դրամաշնորներ են լինելու, իհարկե մրցակցային հիմունքներով, չգիտենք որտեղում, բայց համապատասխանաբար դա կասենք։ Ես փորձել եմ ուսումնասիրել ձեր այս տարվա նախագծերը, և մի քանիսը թեկուս անվանումների մասով շատ ուշադրություն գրավող էին, օրինակ Starmus 6, հատկապես այն տեսանկյունից, որ այնտեղ աշխարհում հայտնի գիտնականներ և տիեզերագնացներ են մասնակցելու, այ ինչի մասին է այդ ծրագիր, և ինչ հեռանկարներ, ինչ ակնկալիքներ ունենք այդ ծրագրից։ Շնորհակալություն, իսկապես ինքը աննախադեպ միջոցառում է Starmus 6-ը, որը
Հայաստանը հյուրընկալելու է Հայաստանը, եւ սեպտեմբերի 6-ից 11-ը այս տարի ինքը աննախադեպ մի ծրագիր է, որովհետեւ արվեստի եւ գիտության համակցություն է, ֆեստիվալ է, փառատոն, որը ակնկալում ենք, որ Հայաստան կբերի առնվազն 3-5000 մարդկանց մասնակցությամբ կլինի միջոցառումը, իսկ նաեւ ունի հանրային միջոցառումներ տասնյակ հազարավոր մարդկանց մասնակցությամբ։ Այո, դուք ճիշտ եք, արդեն մեզ ներկայացված ցուցակով իրենց մասնակցությունը հավաստել տասնյակների հասնող աշխարհահռչակ գիտնականներ եւ արվեստի ներկայացուցիչներ։ Գիտություն, մշակույթ, արվեստ, այդ ամբողջը միախառնված է այդ ծրագրում, չկան հասկանում։ Այդպիսի յուրատեսակ միջոցառում կարելի համարել բռնցքամարտի առաջնությունը, ինչի մասին արդեն խոսեցիք, բայց ես ուզում եմ մի քանի հետաքրքիր տարեր ընդգծել այդ առաջնության հետ կապված, նախ այն, որ Եվրոպայի առաջնությունը կազմակերպելու համար պայքարում էին նաև Իսպանիան եւ Ռուսաստան, այդպիսի հզոր երկրներին ինչպես կարողացանք շրջանցել եւ առաջնությունը բերել Հայաստան։ Մենք 7 ձայն ստացանք 11-ից։ Եվ որովհետեւ մեր ծրագիրը լավն էր, ուժեղ էր, Բռնցքամարտի ֆեդերացիան լավ աշխատել էր մեզ հետ միասին, Օլիմպիական կոմիտեի հետ միասին։ Մենք ապացուցեցինք, որ կարող ենք լավ մրցում անցկացնել։ Հիմա շուտով գալու է Երևան մրցման սուպերվայզերը, ով մրցման ամբողջական պատասխանատուն է։ Վերջնական, այսպես, համակարգումները կկատարի, մարզամերգային համալիրը արդեն պատրաստվում է, այնտեղ նորոգման աշխատանքներն անցկացվում են։ Ամեն ինչ արել ենք ու առավել քան վստահ եմ, որ մենք շատ բարձր մակարդակով կանցկացնենք։ Երբ որ միջազգային ֆեդերացիայի նախագահ Ումար Կրիմրովը համաձայնությունը տվեց Հայաստանում անցկացնելու, միաժամանակ ինձ հրավիրեց Սերբիա աշխարհի առաջնությանը, որ ես տեսնեմ, թե ինչպես է կազմակերպում, որ մենք գոնե այդքան անենք։ Ես հստացնում եմ, որ ավելի լավ ենք անելու, քան Սերբիայում։ Սխալված չեմ լինի, չէ՞, թե ասեմ, որ այս ամենին նպաստեց նաև այն, որ մեր վարքանիշ է Հայաստանի բռնցքամարտի եւ Եվրոպայում եւ աշխարհում բավականին բարձրացած։ Նաեւ դա իհարկե կապ ունի մրցաշարերի հետ։ Ընդհանրապես միջազգային ֆեդերացիաները փորձում են ռոտացիոն կարգով առաջ քաշել նաեւ այն երկրներին, որոնք ավանդույթներ ունեն, բայց չեն անցկացրել այդպիսի մրցումներ։ Նաեւ սա օգնեց մեզ։ Նաեւ այն, որ մենք շատ հավակտոտ ու լավ ծրագիր էինք ներկայացրել, որ մեր հյուրանոցները շատ բարձրակարգ հյուրանոցներ ենք ներկայացրել, օդանավակայանը մոտ է քաղաքին, խցանումների խնդիր գրեթե չկա, այդ ավտոբուսներ, տրանսպորտի միջոցներ, ուտելիք, մի խոսքով ամեն ինչը նպաստեց հոգուտ մեզ էր։ Լավ թիմ ունենք, թիմի առաջատար Հովանես Բաչկով ունենք, որ վերջին տարիներին ամենտեղ մեդալ է նվաճում, օլիմպիական խաղեր, աշխարհի առաջնություններ, Եվրոպայի առաջնություններ։ Արդեն Չալոյան Դավիթ ունենք, որ եզրափակի չասավ, քիչ էր մնում, քիչ էր մնում, այո, եթե առաջին ռաունդի պես աշխատեր, հաղթելու էր։ Էլի շատ լավ տղաներ կան հավաքականում, եւ ես շատ եմ ուզում հավատալ, որ այդ չափականակը, հուզականության դրական հույզերի չափականակը, որ տալիս է հաղթանակը, երկրպագուներին դա կլինի, եւ մեր երկրպագունները բաղձալի պահեր կապրեն ու չեն ամաչի այդ առաջնության համար։ Ստեղծագործ Եվրոպա այդպիսի ծրագիր կա, ես հարամասները չգիտեմ, բայց գիտեմ, որ դարձյալ բավականին բարձր վարքանիշ ունեցող համաեվրոպական սա նախագիծ է Հայաստան մասնակցում, այստեղից մենք ինչ ակնկալիքներ ունենք։ Նշեցի Հորիզոն Եվրոպան, որը գիտության ոլորտում է, հա, իսկ Ստեղծագործ Եվրոպան մշակույթի եւ արվեստի ոլորտում է։ Բանակցությունները ներկայումս ընթանում են, համաձայնագիրը ակնկալում է, որ կստորագրենք ապրիլ ամսվա ընթացքում, որից հետո ինքը որպես միջազգային պայմանագիր իհարկե կգնա ազգային ժողովի վավերացման։ Ինչ է տալիս այն կոնկրետ արբեստի տարբեր բնագավառներում եվրոպացիների հետ գործընկերության լայն հնարավորություններ, հա, որը ֆինանսավորում է Եվրոպական միությունը։ Այսինքն դա վերաբերում է, ինչպես չգիտեմ, կինոյի, կիրառական արվեստի տարբեր ճյուղերի, շատ-շատ բավականին մեծ փաթեթ է իր մեջ ընդգրկում եւ տարեստարի ընդլայնում է։ Հարուն Գիլան, ես կուզենայի մի փոքր ավելի մանրամասնեիք Արթուր Ալեքսանյանի անվան մարզադպրոցի կառուցման ծրագիրը, ինչպես մեր այս մարզիկն է բացառիկ իր արդյունքներով, այդպես էլ հենց այս նախագիծը, ես ինչքան հասկանում եմ, միայն մշամարտ կամ ծառամարտ մենապայքարային ձևեր չեն լինի, այլ նաև խաղային ձևեր, ջրային ձևեր։ Այո, ի սկզբանե որոշված էր կառուցել
վերակառուցել դպրոցը կամ կառուցել շամարտի նոր դպրոց։ Որովհետև անկեց խոստովանենք շատ վատ վիճակում էր, իհարկե շատ վատ վիճակում էր, աճեց ու վերջում հասկացանք, որ ֆանտաստիկ կառույց ենք ստանում։ Հիմա նախագիծը սեղանիս է, ամեն օր նայում ենք, ամեն օր կապի մեջ ենք շինարարների հետ, ի դեպ անցած տարի ծավալը գերակատարեցին, և մենք նույնիսկ լրացուցիչ գումար հատկացրինք, որ աշխատանքները չդադարեն, հիմա էլ ամբողջ ուժով, ամբողջ արագությամբ ընթանում են։ Ուրեմն Ըմշամարտ, Ծանրամարտ, Բռնցքամարտ, Լող, Հրաձգություն, իդեպ Հրաձգությունը վերջերս ենք մտցրել, այնտեղ երկու նկուղային հարկ կար, որ նախագծով պիտի հող լցվեր ու փակվեր։ Որոշեցինք, ճիշտ ասած, Գևորգ Ալեքսանյանի առաջարկով, որոշեցինք չլցնել այդ հողը ու սարքել հրաձգարան ու հրաձգության դպրոց նաև բացել։ Իսկ դրսում լինելու են 3-3-ի բասկետբոլ, թենիսի կորտ, վոլեյբոլի խաղահրապարակ ու ֆուտբոլի դաշտ, մեծ դաշտ է լինելու փոքրիկ տրիբունաներով։ Այսինքն 10, եթե շախմատն էլ ավելացնենք, 10 մարզաձև է ստացվում, և պատկերացրեք, ամենակարևորը այդ մրցակցային դահլիճն է իր տրիբունայով։ Ստանում ենք շատ լավ կառույց, և դա դրան Գյումրին արժանի է։ Պարոն Մարտիրոսյան, ինչ ծրագրեր, նախագծեր կան, որոնցով գուցե փորձ կարվի Սփյուռքի կարող ուժերի, ինչ գիտեմ, հայտնի մարդկանց, թե կրթության ոլորտի, թե գիտության ներգրավել Հայաստան, բերել կապել արմատներին։ Հատկապես ինչու՞ չէ աշխարհելով ներկայիս աշխարհակաղակական զարգացումները, օրինակ բազմաթիվ ռուս բիզնեսմեններ, ոչ միայն Ռուսաստանում ապրող աշխատող հայեր, այլ ռուս բիզնեսմեններ, տարբեր ոլորտների աշխատողներ, այսօր գալիս են Հայաստան, այստեղ են փորձում ինչ-որ աշխատանքներ հիմնել։ Խնդիրը կա, և այդ խնդիրը անընդհատ ծառացած է մեր առաջ, և իհարկե հատկապես աշխարհում, հա, անկայունության աճի հետ միասին պետք է ավելի փորձենք ճիշտ լուծումներ գտնենք, որ այդ ներուժը գա Հայաստան և ծառայի հենց Հայաստանին։ Իսկ սա ինձ թվում է հարցը ավելի հռետորական է, այդ ուղղությամբ քայլեր անում ենք, և հուսով եմ, որ կստացվի։ Եվ հարցը կարծում եմ ակտուալ է նաև սպորտի մասով, այսօրվա դրությամբ, օրինակ Ռուսաստանում մեծ թվով տարբեր սպորտաձևերի ներկայացիչներ ինքնաիրացման խնդիր ունեն, հա, ֆուտբոլիստները չեն կարողանում խաղալ այդ սահմանապակումների պատճառով, երբեմն ինչ-որ դրոշներ պետք է փոխեն, հնարավոր է, օրինակ, ասենք, Կարսեն Զախարյանին բերել Հայաստան։ Կարսեն Զախարյանին արդեն չենք կարող բերել, ֆուտբոլում օրենք կա, քաղաքացիություն փոխել չի կարելի։ Վերջերս մի քանի տարի առաջ է ընդունվել, Արսեն Զախարյան չենք կարող։ Բայց Սևիկյան եղբայրների համար պայմանավորվել եմ արդեն։ Նորայր Սևիկյանի այդ եղբայրների հոր հետ խոսել եմ, իրենք գալու են Հայաստանի հավաքական խաղան ֆուտբոլը։ Երբ որ մենք անցած տարի կառավարության որոշմամբ հայտարարեցինք, որ եթե քաղաքացիությունը մարզիկին չի տրվում օրենքով, չի ասնում իրեն օրենքով, այլ շնորվում է, և այդ մարզիկը հանդես է գալիս մեր դրոշի ներքո, նա ազատվում է բանակից։ Այս օրենքով, այս որոշմամբ կառավարության, մենք լայն դաշտ ենք բացել մեր հայրենակիցների ու ոչ միայն մեր հայրենակիցների համար, որպեսզի նրանք գան ու պաշտպանեն Հայաստանի պատիվը։ Հիմա այս պահին քաղաքացիություն ենք շնորում երկու բրազիլացի ֆուտզալիստների, ովքեր Հայաստանի հավաքականը կուժեղացնեն ֆուտզալի, և մենք շատ հույս ունենք, որ էլիտ ռաունդում կխաղանք, եզրափակիչ փուլում Եվրոպայի առաջնության։ Հիմա հնարավոր է շատերին ասեն, լավ, էլի դրսից բան, Վրաստանի հավաքականում, որը խաղաց անցած Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլում, միայն դարպասապահներ վրացի, բոլորն այլազգի էին, բայց ով լսեց դրա մասին, Վրաստան անունը գրվեց, չէ, ցուցատախտակներին, այդ թղթերի, մարդիկ կարդացին, ասին, վա, Վրաստանը խաղում է եզրափակիչ փուլում, այսօր ամբողջ աշխարհը նատուրալիզացման ճանապարհով մարզիկներ է բերում, եթե Ռուսաստանի պես հզոր երկիրը Վիկտոր Ան է բերում, որպեսի մեդալ նվաճի Ռուսաստանի համար շորտ տրեքից, ուրեմն մենք հաստատ պիտի օգտվենք այս իրավիճակից ու ոչ միայն այս իրավիճակից, ընդհանրապես նատուրալիզացնենք, բերենք ու ուժեղացնենք Հայաստանի հավաքականները, իհարկե ոչ թե վնաս տալով մեր մանկապատանեկան սպորտին, չփակելով մեր մարզիկների առջև, բայց այն մարզաձևերում, որտեղ մենք չունենք այդ կարգի հզոր տղաներ կամ աղջիկներ, կարող ենք դրսից բերել, ուրեմն պիտի բերենք։